Թևոսյան 1/3 բնակելի համալիր։ Քո երազանքի բնակարանն արդեն պատրաստ է։ Գնիր բնակարան տարաժամկետ վճարման տարբերակով, վայելիր այն ամռանը։ Ես կարճ ներկայացնեմ, եթե հարցեր կան, հաշվեք 5-ով էինք, տղաները ուղղակի տարբեր ծանրաբեռնվածություն ունեին, 5 իրավապաշտպանների մեր նախաձեռնությունը ստանձնել էր պարոն Ղազարյանի առաջարկությամբ։ Այսօր ես մենակ եմ, բայց կարող եք հաշվել, որ 5-ով ենք այստեղ։ Նիստը հիմնականում խափանման միջոցի հետ կապված հարցներ, իհարկե այլ միջնորդություններ էլ եղան։ Պետք է նշել, որ խափանման միջոցի հետ կապված դատարանի որոշման հետ մենք համաձայն չենք։ Մենք կարծում ենք, որ այն խափանման միջոցը, որ կիրառվել էր մոտ 20 օր առաջ, քիչ ավելի շուտ, առաջի հայցային դատարանի կողմից նախաքննության ժամանակ, հիմա էլ դատարանի կողմից վերահաստատվեց, համաչափ չէ։ Մեկ։ Երկրորդը, մենք մի փոքր որոշակիություն այստեղ ստացանք, որ այլևս միայն Հայաստանի Հանրապետության իրավասու մարմիններին է վերաբերվում։ Այս առումով մենք ավելի որոշակի իրավիճակ ունենք։ Ուղղակի տեսեք, մենք հիմա դատավարական հարցեր ենք քննարկում։ Ավելի, երբ առաջ գնանք, ավելի հստակ կլինի։ Մեր պնդումն այն է, որ առհասարակ այս գործողությունները, որոնք որ այն արտահայտությունները, որ Էդգար Ղազարյանը կատարել է, ոչ մի կերպ չեն տեղավորվում նշված հոդվածի շրջանակներում, բայց սա այս փուլի հարց չի։ Սա այս փուլի հարց չի։ Մենք հետագա դատական նիստերի ընթացքում դրա մասին խոսենք, բայց ես հատկապես ուզում եմ ուշադրություն հրավիրել հաջորդ դատական նիստը, չգիտեմ երբ է լինելու, բացման խոսքով պետք է հանդես գանք եւ այլն, երևի հաջորդ չէ, մյուս նիստին Սահմանադրական դատարանի աշխատակազմի ղեկավարի շատ տարօրինակ այսպես մասնակցությունը Էդգար Ղազարյանի նկատմամբ քրեական հետապնդման հարուցմանը։ Մենք շատ հետաքրքիր հարցաքննություն ենք կարծում եմ ունենալու։ Մեղադրողը ասում էր, ինչ է, ուզում եք, որ ցուցակներ տրամադրենք, հա, որ ում նկատմամբ չեք կարող որևէ արտահայտություն անել։ Այս ամենը ինչպես դուք ենթադրեք։ Դե հիմա ուզում եք ես դրա մասին տես, ինչ եք ուզում ինձնից։ Էդգար Ղազարյանի հարցրեք, թող ինքը ասի այդ ցուցակները, դες էլ Ինչ ցուցակ պետք է տրամադրել։ Դե ինչ որ պահանջում, ասենք օրինակ բոլոր դատախազների ցուցակը, նրանց ընտանիքի անդամների, բա ասենք հիմա մի հատ դատախազը ամուսնանում է, ես չիմանամ։ Լավ, ասենք դու հարսանիքին չկանչեն, հիմա դա տենց անհրաժեշտ չեմ համարում, էդ հարսանիքի մասնակցեմ, նվեր տանեմ, բայց ասենք գոնե ասեմ, որ ես ինչը ամուսնացել է, այսուհետև ես ինչը, ես մարդու այդ դատախազի կինն է, որ ես իմանամ այդ դատախազի կինն է, իմ խոսքի նկատմամբ, կամ ասենք թե հաջողություն ալ մեկ երեխա է ունենում, բայց չիմանամ։ Բա ընտանիքի անդամ, չէ, համար մդամար բջջային հեռախոսի համար տվել, ասա օպերատիվ կարգով դրա մասին ինձ տեղեկացրեք։ Նաև շատ կարևոր է քննիչներին է։ Մեկը բաժանվում է, մեկը բան, բայց սա պիտի իմանա։ Բա եթե էդ են կայացրել իրանց որոշումը, ուրեմն պիտի տեղեկությունը տան, որովհետև ասածս ինչին է, որովհետև դա սրան չի վերաբերում։ Օրինակ հիմա տեսեք, այս պահին ես ասեցի, դատական նիստ է, չէ, ինձ պետք չի ցուցակ այս նիստի դատավորի, քննիչի, դատախազի։ Նրանք շատ որոշակի մարդիկ են, այդ հոդվածը դրան է վերաբերում։ Ես հարցում եմ իրականացրել դատական դեպարտամենտ, այդ հոդվածով մինչև հիմա մեղադրական վճիռ կայացվել է, թե չէ։ Ինձ մինչ այլևս մոռացա դասեի դատանում։ Մի վճիռ կա դատանում, դա վերաբերում է կոնկրետ դատավարությանը, կոնկրետ քննիչի վերաբերյալ ինչ որ մեկը տեղեկություններ է տալ։ Այսինքն ազատ խոսքով, որ դու քննադատում ես արդեն սահմանադրական դատանի փաստացի կայացած եւ ըստ սահմանադրության բողոքարկման ոչ ենթակա անբեկանելի որոշումը, դրա վերաբերյալ կարծիք ես հայտնում։ Եվ այդ կարծիքում տալիս ես գնահատողական դատողություններ, համեմատություններ, դա ոնց կարա հանցանք համարվի առհասարակ։ Եսի ուղղակի խոսքի սահմանափակում է։ Խնդիրն այն է, որ այս դատավարության փուլում այս հարցերը չէին էլ կարող քննարկվել։ Եթե օրինակ նույնիսկ դատախազը բերեր մեղադրանք կոնկրետ հանրային տվյալ մեղադրողը հաստատ դες չի անի, բայց մենք ապահովագրված չենք, ասենք բերի մեղադրանք ինչ որ սպանություն դնի, ինչ ասեմ, ինչ որ միջատ ճզմելը, հա, ասես սպանություն էր։ Մենք եկեք քննենք, տեսնենք սա սպանություն էր, թե չէ։ Դատարանը չի կարող դա չընդունել վարույթ։ Դատարանը պետք է ընդունի վարույթ, դատական նիստ հրավիրի, կանչի, ասի մեղադրանքի շրջանակներում դե հիմա ասեք կարճման միջնորդություն ունեք, թե չունեք, բովանդակային առումով կարճելու միջնորդություն չենք կարող անել, կարող ենք օրինակ կարճելու միջնորդություն անել այն հիմքով, որ գիտեք, մեղադրյալը ասենք 14 տարի լրացած չի, օրինակ պայմանական, ձևական հիմքերով, կամ ավելի երկար են քննել, քան օրենքով նախատեսված է։ Պարտավոր են քննել, ասենք, թե 10 ամսվա մեջ, 11 ամիսը, ֆորմալ հիմքերով։ Այսինքն ինչ էլ դատախազը բերի, ինչ շատ ներողություն, աբսուրդ էլ այդտեղ գրած լինի, դատարանը պարտավոր է ընդունել եւ քննել։ Այսօր դատական նիստի ժամանակ հանրային մեղադրողը մի ձևակերպում ներկայացրեց, որը կարող է ընկալվել, որ դատարանը այդտեղ որևէ ստուգողական գործառույթ ունի, չունի, հարգելի քաղաքացիներ։ Ինչ էլ բերվի, եթե նույնիսկ դա աբսուրդային է, պետք է քննվի։ Մենք էլ պետք է այստեղ գանք եւ դատարանը հարցնի, ասի անուն ազգանուն, մենք ասենք անուն ազգանուն, ինչ դիրքորոշում ունեք ընդդատության հետ կապված, վեր կարանք ասենք դիրքորոշում չունենք, կարճելու հետ կապված, վեր կարանք ասենք դե հա ֆորմալ առումով բան կա կամ չկա։ Սա է մեր դատավարությունը, այսինքն այս նիստը, ինչպես իր անվանումն է, նախնական դատալսումներ են։ Բուն էությանը դեռ մենք չենք մոտեցել։ Մեզ հետաքրքրող հարցը խափանման միջոցն էր։ Ցավոք սրտի խափանման միջոցը ըստ էության մնաց նույն, մեկը այն բացառությամբ, որ ինչպես Էդգար Ղազարյանն ասում, ՄԱԿ-ի անդամ մյուս բոլոր երկրներին չի վերաբերում։ Հա, դե բայց որ սենց վերցնեք ձեր տրամաբանությամբ, պարոն Ղազարյան, ինչքան 200 երկիր կա, 190, 204, 203 երկրի մասով դուրս եկավ։ Փաստորեն 99%-ով հաջողություն ունեց։ Մեծ ձեռքբերում։ Իմիջիայլոց ասեմ շատ տարօրինակ էր նաև, որ ասենք չկա այս գործի մեջ տուժող։ Օրինակ նույն պարոն Ավետյանին ես տեսել եմ այլ դատական նիստում, մի աջափնյակ նստավայրում, այս նույն դատանի աջափնյակ եւ իր միջավայրը զարդարում էր Վարդան Մամիկոնյանի զամպալիտ բոլոր պատերազմների մասնակցած Հակոբ Ասլանյանը։ Նստած էր իր կողքը։ Հիմա ես ուզում եմ իմանամ, այս մարդու տուժողներն ո՞ւր են։ Մենակ եկե տուժող չկա։ Ասում է ցանկը բոլոր Հայաստանի բոլոր դատարան, դատավորները, դատախազները, բաները, բա որ իրանք բոլորը ենթադրյալ տուժող են։ Բա ինչի՞ չեն եկել, տեղ չկա, խնդրեմ։ Կարեն Դեմիրճյանի համար վարզահամերգային համալիր։ Ամսի 22-ն էր Արման Հովհաննիսյանի համերգը, մինչև Թաթուլի համերգ կարծեմ ազատ է։ Հաջորդ դատական նիստը ընդեն Կարելյանի կամ Վազգեն Սարգսյանի հանրապետական մարզադաշտ։ Ֆուտբոլը ավարտ է, ստադիոնը ազատ է, կարանք տեղափոխենք դատական նիստը։ Թող գան նստեն տենանք ովքեր են այդ մարդիկ, որ տուժել են։ Տուժող չկա։ Միակ տուժողը Սամվել Առաքելյանն է, որը հենակ Ժողովուրդ օրաթերթը գրել է, որ նոր պաշտոնի հավակնություն ունի։ Այն մի պատմություն կա, չէ՞, որ ասում է, դու գիտեք ձեզ ինչա հասնում կեղծ ցուցմունք տալու համար, ասում է, հա, ով է խոստացել։ Հա։ Հիմա այդ անեկդոտի նման մի հատ պատմություն է ստացվում։ Ինչքան հասկացանք, ձեր ենթական է եղել, հա, երբ որ դուք աշխատել եք Սահմանադրական դատարանում։ Այո, իմ կյանքում այտենց անհաջող պահեր եղել են։ Լավ աշխատող է։ Հենց այդ եմ ասում էլի, չէ։ Իսկ այդ աշխատակազմի ղեկավարը ինքը տուժող է, թե չէ։ Չէ, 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 տուժող չկա, տուժող սա շահող է։ Մասին հաղորդում ներկայացրած Այսինքն ձեր քննադատությունը իրան չի վերաբերում։ Չէ, չէ, այս գործում սա շահող է։ Տուժող չկա։ Պարոն Ղազարյան, իսկ խափանման միջոցը փոխել է, սպասելի է, որ դատարանը որոշում։ Դե հիմա մենք իսկ թվա կարանք, չէ, բողոքարկենք խափանման միջոցի մասով դատարանի որոշումը, չնայած արդեն ունենք վերաքննիչ բողոք։ Քննարկենք, քննարկենք, որոշենք։ Որոշենք ոնց ենք։ Ամենայն դեպս ես ներկայացրեցի, ես որևէ հիմնավորում ամենայն դեպս չունեի, թե ես ասենք ինչի պիտի հանրապետությունից չբացակայեմ կամ ամեն շաբաթ այցելեմ պրոբացիոն ծառայություն, չնայած որ ասեմ մինչև հիմա այցելությունների շատ դրական տպավորություններ, շատ նորմալ մարդիկ են, իմիջիայլոց շատ լավ վերաբերմունքով, բայց ասենք ուրիշ առիթ լինի, գնաս, բայց ասենք այս նպատակով սա անիմաստ եմ համարում։